վերջո ես այսօր առավոտը նստած եմ բանում, ազգային ժողովի դահլիճում եւ նայում եմ, դա ինձ համար, ասենք, գիտեք ինչ է, մի հատ սենց բանի այն ֆանտաստիկ ֆիլմի տեսարանը։ Ընդդիմության ներկայացուցիչը ձայն է վերցնում, ձայն, ձայն, վարման կարգով, ասում ես, էսա էս ինչ է անելու։ Ասում է, ժողովուրդ, սրանք բյուջե են լցնում, ժողովուրդ, արա բա մեր գրպանները լցնեինք։ Խելագարվելու բան է։ Ձայն են վերցնում, ասում ես, արա էս ինչ է ասելու, էս ասենց բան, էլի, ասում է, ժողովուրդ, սրանք բյուջե են լցնում, հասեք, հասեք։ Իրանց նման մեր գրպանները պիտի լցնեինք, որ լավ ելներ։ Այո, բյուջե ենք լցնում, լցրել ենք, լցնելու ենք։ Որովհետև ասում եմ, Հայաստանի Հանրապետությունը ի վերջո քաղաքացին պետք է հասկանա, որ բյուջեի թիվը իր բարեկեցությունն է։ Բարեկեցությունը, ասում եմ, այն չի, թե շաբաթը քանի օրով, քանի օր ես մսով ճաշ ուտում։ Մեր տասնյակ հարյուրավոր գյուղեր ու թաղամասեր կան, որ ասում եմ, ուզում ես շաբաթը 7 օր մսով ճաշ կեր։ Դու ապրում ես աղքատության մեջ, որովհետև այդ միջավայրը աղքատ, հուսահատ, քանդված, ցեխի մեջ, աղբի մեջ կորած միջավայր է։ Ի վերջո պետք է հասկանանք սա։ Պետական բյուջեն քաղաքացու եւ համայնքային բյուջեն քաղաքացու բարեկեցության ցուցիչն է։ Ուզում ես տանս սնդուկի մեջ մեշոկով փող ունեցի, այդ միջավայրում ես ապրում, դու աղքատ ես, որովհետև այդ սնդուկիցդ գալու են տանեն, սկի վրա այդ խաբար էլ չի լինելու, որովհետև լույս էլ չի լինելու, որ պատուհանից տենաս երկու հոգով էին, թե երեք հոգով էին։ Հեռախոս էլ չի լինելու, որ զանգես, ոստիկան էլ չի լինելու, որ գա տենա ինչ ա եղել։ Այնց չի, որ այսօր մեր ոստիկանությունը կամ պետական կառավարման համակարգը բան ա, կատարյալ է աշխատում, բայց այդ թվում այն պայմաններով, որ տասնյակ տարիներով փոխանակ բյուջե լցնեն, իրանց ջեբերն են լցրել, ոստիկաններին էլ ասել են, «Ա, դե գնացեք, դե կանաչի մանաչի ծախող կա, տեսեք ինչ եք անում»։